Հարգելի հայրենակիցներ, բարո ձեզ։ Այսօր ձեր հետ միասին մեկ կարևոր հարց ենք քննարկելու եւ շատ ուղիղ կլինեմ եւ անկեղծ, որ իմ նպատակն է հաշվետվություն ձեզ տամ այս կոնկրետ հարցի շուրջ։ Ես կարծում եմ, որ սա կարևոր է առհասարակ մեր միասնական գործունեության մեջ, համարում եմ, որ ձեր վստահությունը իմ հանդեպ ամենաթանկարժեք բանն է, ուստի ամենակարևոր ձևով հենց վերաբերվելու եմ այդ վստահությանը եւ հաշվետու եմ լինելու իմ գործունեությունում, ինչը նշանակում է, որ կան տարբեր հարցեր, որտեղ որ ես այսպիսի ձևաչափով նաև իմ հաշվետվությունը կտամ, իսկ միևնույն ժամանակ մենք անպայման կունենանք ձեր հետ հարց եւ պատասխանի ուղիղ եթերներ կազմակերպենք եւ դուք կունենաք հնարավորություն նաև ուղղեք ձեր հարցերը հենց ուղիղ եթերում եւ ստանալ պատասխաններ ուղիղ եթերում, դա նաև հաշվետվության կարևոր մաս կլինի։ Համարում եմ սա, որ ավելի կամրապնդի մեր միասնական այս աշխատանքը, ձեր վստահությունը իմ հանդեպ եւ կբերի էլ ավելի բարձր արդյունքներին ի նպաստ մեր ազգի եւ մեր պետության։ Ինչ վերաբերվում է այս կոնկրետ փաստին, ապա իմ հետ կապնվել է իմ վրացի շատ լավ ընկերը, գործընկերը տարբեր հարցերում եւ առաջարկել էր այսպիսի հարց, որ ադրբեջանական ԶԼՄ-ի ներկայացուցիչը, որը Իրան ճանաչում է, AzTV, Ադրբեջանի պետական հանրային հեռուստաընկերության ներկայացուցիչը ցանկացել է Վրաստանի հայերի հետ որևէ հարցազրույց կազմակերպել եւ իմ այդ ընկերը առաջարկել էր հենց ինձ, տարբեր պատճառներ կան, թե ինչու ինձ հասկանալի պատճառներով կարծում եմ իմ հանրային գործունեության հետ կապված եւ առհասարակ համայնքային գործունեության, համայնքում տիրող իրավիճակի մասին եւ այլն, ուստի առաջարկությունից հետո ես ոնց հասկանում եմ ադրբեջանական կողմը նաև ուսումնասիրել է այդ հարցը, որտեղ դե պետական ԶԼՄ-ի մասին է խոսքը գնում, Ադրբեջանում նույնիսկ ոչ պետականներն են պետական ԶԼՄ, պատկերացրեք պետական հանրային հեռուստաընկերությունը ինչքանով պետական ԶԼՄ է, դա ամեն ինչը հասկանալով, իրանք էլ շատ լավ հասկանում են ստեղծված իրավիճակը, ինձ դիմեցին այդպիսի առաջարկով եւ խնդրանքով ինչ որ առումով, որտեղ բոլոր լրագրողները եւ դիմում են հարցազրույցի նպատակով, ապա կարելի ասել խնդրում են, որ հարցազրույց տաս, դա այդպիսի տրամաբանություն է եւ իհարկե ես ունեմ հնարավորություն ինչպես համաձայնվելու, այդպես էլ մերժելու։ Դա գալիս է տարբեր հարցերից, անհրաժեշտությունից, բովանդակությունից եւ այլն։ Հիմա հաշվի առնելով տարբեր հարցերը, առաջի հերթին այն, թե ինչպիսի մթնոլորտ է Հայաստան-Ադրբեջան հարաբերություններում այս պահին, ինչ ուղղությունով են գնում։ Առաջին հերթին պետք է ասեմ, որ սա առաջի դեպքը չի այսպիսի, տարբեր ոչ ուղիղ այսպիսի առաջարկներ նախկինում էլ են եղել, եւ ես միշտ հրաժարվում էի կոնկրետ պատճառը իրենց ասում։ Այս կոնկրետ հեռուստաընկերության մասին չի խոսքը, այլ տարբեր իմ վրացի ընկերներին, որոնք առաջարկում էին, ստանում էին այսպիսի առաջարկներ կամ միջնորդություն էին ուզում եւ այլն, եւ իմ մերժելու պատճառը նախկինում այն էր, որ հայ-ադրբեջանական հարաբերություններում այնպիսի մթնոլորտ չէ, որ ես այնպիսի դրական իհարկե, որ ես ադրբեջանական ԶԼՄ-ով խոսեմ այդ հարցերի շուրջ, իսկ բացասական առումով հասկանալի էր, որ ինձ հնարավորություն ադրբեջանական պետական ԶԼՄ-ները, որ ես խոսեմ ուրեմն այդ առումով բացասական իրենց համար, իհարկե այդ հասկանալի է, որ այդ հնարավորությունը լրջագույն սահմանափակում կունենա։ Նկատի չունեմ որևէ բաղադրիչ, որը դու կարող ես նշել, այլ նկատի ունեմ հենց թեման ամենալարված պահին։ Ուստի հաշվի առնելով այդ պատճառը ես հրաժարվում եմ այդպիսի հարցազրույցներից, միայն կարելի ասել վերջերս սկսեցի հաստատել եւ միջև այդ միայն նույն Բեյդուլա Մանաֆի հետ, որը գիտեք հարցազրույցն էլ տալիս է, ինքը ընդդիմադիր ադրբեջանական գործիչ է, ուրեմն Միացյալ Նահանգներում ապրող եւ ընդդիմադիր հարթակներում որևէ խնդիր նույնիսկ ադրբեջանցիքի հետ քննարկելու որևէ հարցեր երբեք չեմ ունեցել, որտեղ այդտեղ բարձրաձայն կարող ես խոսել բոլոր հարցերի հետ կապված։
Ինչ վերաբերում է պետական կամ պետականամետ կամ ոչ ուղիղ պետական ադրբեջանական հեռուստաընկերություններին, ապա այս դեպքում իհարկե պետք է հաշվի առնել տարբեր նրբություններ։ Եվ հաշվի առնելով դա, առաջին անգամ, երբ ես համաձայնվեցի, դա A-News-ին, ադրբեջանական անգլերեն լեզվով իրանց պետական հեռուստաընկերության հարցազրույց տալն էր, որի մասին ես ես տեղյակ պահել եմ եւ որը իմ ալիքում նաեւ կա, եւ դրա մասին նաեւ խոսել ենք մանրամասն, եւ այդտեղ տարբեր հարցեր եմ նաեւ քննարկել, ընդհանուր առումով դրական էր եւ ես համարեցի, որ այդ պայն այդ մթնոլորտում դա օգտակար կարա լինի։ Հարցը իմը ինչու՞մ է News-ին ոչ ուղիղ այսպիսի հերակակապով ենք կազմակերպել այդ հարցազրույցը, ինչը մի փոքր ավելի հեշտ է, իսկ Ադրբեջանի TV, ուրեմն հանրային հեռուստաընկերության դեպքում խոսք է գնում իր այդ հեռուստաընկերության Վրաստանի բաժնի մասին, որը այստեղ ներկա է։ Ես ենթադրում եմ եւ ինչքանով հասկանում եմ, Վրաստանի բաժինը հաշվի առնելով, որ Ադրբեջանում իրանք հայ չեն կարող փաստացի գտնել, ով իրենց մեկնաբանություն կանի, հասկանալի պատճառներով, Հայաստան չեն կարող գալ նաեւ հասկանալի պատճառներով, առնվազն այս փուլում միջև սահմանները փակ է, որ գան այդտեղ եւ Հայաստանից ստանան մեկնաբանություններ, հեռակակապով իհարկե դա հնարավոր է, բայց ֆիզիկական հարցազրույցը ուրիշ նաև կշիռ ունի հարցազրույցներում։ Վրաստանը այդպիսի հնարավորություն է այսօր, որ Վրաստանում այդպիսի ուրեմն հարցեր լինեն քննարկված եւ առհասարակ նաև ես ոնց հասկացա, իրանց ցանկությունն է, որ կամաց-կամաց նաև հայերի կարծիքը հնչա իրանց հեռուստաընկերություններում։ Իհարկե պետք է հասկանանք ինչ համատեքստում եւ ինչպիսի նպատակներով, որովհետեւ տեսեք, մի բան է ինչ եմ ես ասում եւ ես իհարկե պատասխանատու եմ այն խոսքերի համար, ինչ ես եմ ասել, մյուս բան է ինչ համատեքստում իրանք դա կպատրաստեն։ Հիմա շատ կոնկրետ ասած, ես համաձայնվեցի այս անգամ այդ առաջարկությանը եւ հասկանալով մի քանի նրբություն։ Առաջին նրբությունը նրանում է, որ այս իմ մեկնաբանությունները կարող են մոնտաժվել, նկատի ունեմ ոչ թե ամբողջությամբ փոխել տրամաբանությունը, ոչ, դա նկատի չունեմ, իհարկե դա էլ կարող է տեղի ունենալ, բայց ես դա նկատի չունեմ, այլ առհասարակ, որ մի մասը կարա լինի եթերում, մի մասը կարա չլինի։ Դա միշտ կա, երբ խոսք է գնում ոչ ուղիղ եթերի մասին։ Միշտ կա այդպիսի հավանականություն։ Երկրորդ հարցը շատ կարևոր։ Ադրբեջանի հանրային հեռուստաընկերությունը գործում է ադրբեջաներեն լեզվով։ Ես իհարկե իմ մեկնաբանությունները այս դեպքում իրանց ցանկությունը հաշվի առնելով այդ բաժնի ներկայացուցչի Վրաստանում ռուսերեն եմ տալիս, կարող եմ նաև անգլերեն տամ, բայց ադրբեջաներեն չեմ կարող տամ ակնհայտորեն եւ հաշվի առնելով դա թարգմանություն է եւ ինչքանով հստակ է թարգմանված իմ բառերը այն բառերի հետ, թե ես ինչ եմ ասել, դա նաև ունի մեծ կարևորություն։ Ընդհանուր առումով ես իհարկե առաջի մեր այդպիսի շփումը ուշադիր նայել եմ, թարգմանել եմ նաև եւ ուսումնասիրել եմ տարբեր, այսպես ասած, միջոցներով, որովհետև նպատակ էր, որ հասկանամ եւ ստուգեմ, այո, ինչ հետևանքներ կա նկատի ունենալով արդյոք ճիշտ է իմ խոսքերը հասցված։ Եվ ես դրական եմ գնահատում այն, որ մեր այս առաջի շփման մեջ փոխել իմ ասածի նպատակ չի եղել եւ առհասարակ կարծում եմ, որ դա խոսում է նրա մասին, որ ենթադրում եմ այդպիսի նպատակ ոչ էլ կլինի։ Մյուս հարցը նրանում է, որ մի մասն է միայն իմ հայտարարությունների եւ դա լրագրողական ընդհանուր առումով նորմալ բան է, որ դու ավելի երկար հարցազրույց ես տալիս եւ մի մասն են ներառում, բայց երբ եւս մեկ անգամ խոսում ենք այսպիսի մթնոլորտի մասին հայ-ադրբեջանական, որտեղ որ վստահության պակաս կա, ապա ամեն ինչ էլ ավելի ծանր է, էլ ավելի ուշադիր ես, էլ ավելի
այսպես ասած, հարցեր կարող են առաջանալ ինքդ քո մոտ, արդյոք ինչու է սա կամ այն հատվածը կիրառվել, բայց եւս մեկ անգամ այս դեպքում էլ ես դրանում չեմ տեսնում դեռ որևէ լուրջ այսպիսի խնդիր։ Համատեքստի մասին է խոսքը նաև, եւ այս կոնկրետ դեպքը, այս կոնկրետ հարցազրույցը, որը ասեմ ձեզ, որ վերաբերվում էր ուրեմն Հայաստանում ստեղծված իրավիճակին, առնչվում էր եկեղեցու եւ ընդդիմության գործոնեությանը եւ մեծ մասամբ հենց եկեղեցու հատվածին էր վերաբերվում, միևնույն ժամանակ իշխանության մոտեցումներին, ապա այս թեման այն է, ինչ հանրային բոլորը գիտեն, եւ տեսեք, ես այստեղ հստակ որոշում կայացրեցի, որ ես պատրաստ եմ մեկնաբանեմ այս թեման նաև ադրբեջանական ԶԼՄ-ին, պետական նաև, գիտակցելով ամեն ներբությունը, մեկ իմ համար, իմ ներքին պայմանով։ Ես ասում եմ այն, ինչ ես ասում եմ հայերեն, ինչ ես ասում եմ հայկական կամ ռուսերեն, խոսքի ռուսալեզու, բայց ընդհանուր առումով առաջերտին ինչ ես ասում եմ հայկական դաշտում ներքաղաքական։ Նույն այդ բաները, եթե ես ասում եմ ադրբեջանական հանրային դաշտում, ապա ես դրանում չեմ տեսնում որևէ խնդիր։ Ինչու, որովհետև գուցե այդ մարդիկ կարող են վեկալել իմ հարցազրույցները, ես բազում հարցազրույց եմ տալի եւ դուք շատ լավ տեղյակ եք դրա մասին, թարգմանեն եւ ստանան փաստացի նույն այդ բովանդակությունը, որը ես իրանց համար հատուկ կարող եմ տամ։ Ուստի ինչու է տարբերությունը։ Խոսքին, եթե ես ասում եմ հայկական եւ այդտեղ իմ ասածը ինչու մասին էր, որ փաստացի երևում է արտաքին ազդեցություն եկեղեցում եւ միևնույն ժամանակ եկեղեցու եւ ընդդիմության հայտարարությունները համընկնում են, նկատի ունեմ այս կոնկրետ հասկանում եք, որ ընդդիմության մասին է խոսքը, եւ հայկական հանրությունում կա հարցեր, արդյոք այս ուղղությամբ դրսից է ազդեցությունը եկեղեցու եւ ընդդիմության։ Ես ավելին եմ ասել նույնիսկ, բայց այդ կոնկրետ հատվածում, որը իրանք ներառեցին հարցազրույցում, ավելին չի ասվում, դրանով սահմանափակված է։ Ինչ ավելին, որովհետև ես հստակեցրել եմ ինչ արտաքին կոնկրետ ազդեցություն եւ ասել եմ, որ խոսք է գնում Ռուսաստանի մասին, բայց դա չկա այդ սյուժեում։ Խնդիրը դրանում չի, ես չեմ կարծում, որ դա փոխում է տրամաբանությունը, խոսում են նրա մասին, որ այո, հայկական հանրությունում փաստացի երևում է հայկական հանրության համար, որ եկեղեցու եւ ընդդիմության մոտեցումները միևնույն են շատ հարցերում եւ առհասարակ նորություն չի դա մեր համար եւ որ դրսից են այդ նույն ընդդիմության ուղղությունով մենք համարում ենք, որ դրսից է ազդեցությունը, դա Կտրիչ Ներսյանի համակարգի մասին վաղուց է խոսում է եւ նույնիսկ վարչապետը բացահայտ ասել է KGB-ի ազդեցության մասին, ուստի ես էդ էլ եմ ասել այդ հարցազրույցում, էլի չկա այդ մասը, խնդիր չի, տրամաբանությունը հասկանալի է։ Հիմա իմ ասածը ճշմարիտ է թե ոչ, այո ճշմարիտ է, այն է թե ոչ ես ինչ ասում եմ հայկական հանրության հետ քննարկումներում նույնն է, եւ չի փոխած տրամաբանությունը, հիմքը, գաղափարը, ուստի ես անձամբ չեմ տեսնում որևէ խնդիր այսպիսի քայլում։ Համարում եմ հակառակը, որ սա կարող օգտակար լինի ձևավորել այսպիսի ուղիղ կապ, նկատի ունեմ աշխատել ադրբեջանական հանրության հետ, որովհետև տեսեք, այս հարցազրույցը ես 4 ալիք ունեմ այստեղ YouTube-ում, գիտեք, հայերեն, վրացերեն ալիք, նաև կարող եք բաժանորդագրվել, նայել, սուբտիտրերի միջոցով նաև կարող եք հասկանալ, ով չի հասկանում, ով հասկանում է շատ լավ, Վրաստանի հայությունի մեծ մասը իհարկե հասկանում է, ռուսերեն ալիք, որտեղ նաև կարող եք բաժանորդագրվել եւ համոզված եմ մեծամասնությունը ձեզանից ռուսերեն գիտի նաև, ուրեմն անգլերեն ալիք, բայց դե ադրբեջաներեն ալիք չկա եւ նույն Facebook-ում էլ ադրբեջաներեն
իմ ելույթը տարածելու նպատակահարմարություն չեմ տեսնում։ Եթե դուք ուրիշ կարծիք ունեք, կարող եք ինձ ասել իհարկե մեկնաբանությունում, բացատրել, եթե կարծում եք, որ դա նպատակահարմար կարող է լինել, ուստի ես համարեցի, որ հաշվի առնելով, որ սրա գլխավոր, այսպես ասած, ուղին դա հասարակ ադրբեջանցին է, ով ապրում է Ադրբեջանում մեծ մասը եւ ով միայն ադրբեջաներեն գիտի եւ այդ լեզվով է պետական ԶԼՄ-ով է ստանում տեղեկատվություն, ապա այս գործունեությունը, այս առաջի քայլը եւ զուգահեռ սրա պետք է նաեւ ասեմ երկրորդ քայլի մասին, բայց այս առաջի քայլը նաեւ իմ պատկերացումով ուղղված է հենց հայ-ադրբեջանական հարաբերությունների համար օգտակար լինելու տրամաբանության մեջ։ Բացի դրանից, նպատակ ունի ինչ-որ առումով փոխվստահության ձևավորման եւ ենթադրում եմ երկարատև այսպիսի համագործակցության, որը կարա բերի նրան, որ նույն տրամաբանությամբ աշխատում է Հայաստանի հանրային հեռուստաընկերությունը, Ադրբեջանի ներառում են, Վրաստանը ունի իր դերը, Վրաստանի հայությունը իր դերը։ Ես իմ դեպքում բարդությունը նրանում է, որ մի քանի տարբեր դերակատարություն ունեմ, այսպես ասած։ Միևնույն ժամանակ Վրաստանի հայության անունից կարող եմ խոսել եւ խոսում եմ եւ այդ ուղղությունով եմ առնչվում հարցերին, բայց նույն տրամաբանությամբ հարգելի հայրենակիցներ, ես ինձ Հայաստանի հանրությունից չեմ բաժանում, Հայաստանի ներքաղաքական հարցերի մեջ ակտիվ մասնակցում եմ։ Նույն այս հարցի մեջ հաստատ դիտորդ չեմ, շատ լավ գիտեք եւ ակտիվ մասնակիցներից եւ ինչ որ առումով գործընթացը առաջնորդներից մեկն եմ։ Միևնույն ժամանակ Վրաստանում վրացական առումով Վրաստանի հասարակական եւ նույնիսկ քաղաքական կարելի ասել, սրա մասին մի փոքր ավելի ուշ գործիչ եմ եւ ուստի այդ բալանսավորել այս ամեն ինչը շատ բարդ է եւ ես բազում անգամ ասել եմ, որ լավ կլիներ ուրիշ մի փոքր իրավիճակ ունենայինք Վրաստանում նաեւ, որ կարողանայինք այս հարցերը բալանսավորել, բայց չի ստացվում, ուստի առնվազն այս փուլում ստիպված եմ բոլոր այս ուղղություններով աշխատել ես եւ դա բերում է իր բարդություններին, բայց ամեն դեպքում տալիս է նաեւ հնարավորություններ եւ օգտագործելու ենք այդ հնարավորությունները։ Ուստի կարծում եմ, որ սրանով ինչ որ առումով ադրբեջանական հանրության հետ նաեւ մի փոքր կամուրջ կառուցելու փորձ է եւ երկրորդ ուրեմն քայլը ինչու հետ է կապված, ուրեմն պետք է հստակեցնեմ, որ ասում եմ երկրորդ, իրականում դա առաջի քայլն էր, միջև այս հարցազրույցը, որը արդեն դուրս է եկել, որի մասին ես ձեզ հիմա տեղյակ պահեցի, մենք իրականում ինձ դիմել են ոչ թե այս թեմայով, այլ առաջի հարցազրույցը, որով ինձ դիմեցին, դա հայ-ադրբեջանական խաղաղության օրակարգի մասին մեկնաբանություն անելն էր, թե ինչ իրավիճակում է եւ այլն։ Այդ ուղղությամբ մենք շատ ավելի մեծ հարցազրույց ենք արել, քան այս միջև 1 րոպե մեկնաբանությունը, որի մասին ես հիմա խոսում եի, ավելի երկար հարցազրույց ենք արել եւ այդտեղ մանրամասն խոսում էի Հայաստան-Ադրբեջան, Հայաստանում մթնոլորտի մասին, ժողովրդի ակնկալիքների մասին, խոսքին մենք ինչ ակնկալիքներ ունենք Ադրբեջանից, որ ինչպիսի մոտեցում կունենա Ադրբեջանը։ Զուգահեռ դրա խոսում էի Վրաստանի հայության եւ Վրաստանի ադրբեջանցիքի այն կապերի եւ մթնոլորտի մասին, որը մենք այստեղ ունենք միմյանց հանդեպ եւ ինչպես հնարավորություն, կամուրջ, այդտեղ ինձ նաեւ հարցեր ուղեցին, խոսքին ինչպես են պատկերացնում այդ հարաբերությունների ապագան եւ այլն, շատ առաջի այդ հարցազրույցը շատ դրական, նեյտրալ, չեզոք, այսպիսի մթնոլորտում է անցել եւ իմ համար դա իրականում շատ լավ քայլ ընկալվեց, որ սա դրական է խաղաղության օրակարգի համար։ Հարցը նրանում է, որ դեռ այդ հարցազրույցը չի եղել եթերում եւ լրագրողը ինձ ասել է, որ կլինի տեղյակ կպահի եւ կուղարկի։ Մի քանի օր անց այդ հարցազրույցից հետո կապնվեց հետս նորից լրագրող եւ ասաց, որ այս դեպքում հարցազրույց չէ, մեկնաբանություն են ուզում
շատ կարճ, բայց կոնկրետ թեմայով ես չմերժեցի ինքից թեման իհարկե նախորոք ասած եւ նույն արդեն բացատրեցի ինչ տրամաբանությամբ պատրաստ եմ կարելի ասել այդ թեմայով բոլոր ԶԼՄ-ների հետ խոսել, անգլերենով էլ եմ խոսում տարբեր ԶԼՄ-ների հետ, հարցազրույցներ տարի եւ այլն, ռուսերեն էլ նկատի ունեմ խնդիրը դրանում չէր, խնդիրը ինչում կարող է լինել, ես արդեն բացատրեցի։ Հիմա այդ առաջի հարցազրույցը հուսով եմ կլինի եւ նաեւ ուշադիր հետևում եմ այդ հարցին, որ իմ հետևանքները անեմ, որովհետեւ ես անձամբ եւ մենք միասին պետք է պարզենք սա ունի նպատակահարմար է թե չէ սա ինչ տեղի է ունենում, առնվազն այս փուլում ես համարում եմ, որ դեռ ասել նպատակահարմար չէ, չկա այդպիսի փաստարկներ, իսկ առանց փաստարկ ես որևէ բան երբեք չեմ անում, ուստի նպատակահարմար է այս փուլում եւ շարունակելու եմ այս ուղղությունով ուրեմն առաջարկների դեպքում քննարկել այդ հնարավորությունը նաև իրանց հետ հասկանալով ինչ թեմաների շուրջ է, որովհետև միայն այն թեմաները, որը իմ պատկերացումով կնպաստեն այն ընդհանուր օրակարգին խաղաղության կլինի եւ այլն, միայն այն թեմաները կարող են լինել օգտակար, որովհետև բացահայտ հստակ արդեն այստեղից էլ ասում եմ, դա այնպես էլ ակնհայտ է, բայց ես պետք է հաստատեմ, որ ես որևէ ցանկություն, ուրեմն որևէ պրոպագանդիստական այս ԶԼՄ նկատի չունեմ առհասարակ, որևէ պրոպագանդիստական ծրագրում մասնակցելու չունեմ եւ իհարկե որևէ իմ քայլը չկարող եւ չպետք է լինի օգտագործված Հայաստանի դեմ, հակառակը իմ բոլոր քայլերը ուղղված են նրան, որ նպաստեն Հայաստանի շահերին, ինչ վերաբերվում է Հայաստանին, որովհետև իհարկե մի մասի իմ քայլերը Հայաստանին չեն վերաբերվում, զուտ Վրաստանին են վերաբերվում եւ ես ինչպես Վրաստանի քաղաքական հասարակական գործիչ, քաղաքականի մասին ավելի ուշ ակտիվորեն աշխատում եմ Վրաստանում այդ ուղղությունով, դա էլ իրարից պետք է բաժանենք, հա։ Այս դեպքում եւս մեկ անգամ իմ պատկերացումով սա դրական գործընթաց է, փոխհարաբերություններ, որը ես նաև տեսնում եմ լրագրողների կողմից դրական է եւ համարում եմ, որ սա կարա էլ ավելի արդյունավետ դառնա այն մթնոլորտում, որը կօգնի մեր հանրություններին էլ ավելի մոտենալ խաղաղությունը, ամրապնդել եւ այլն եւ հստակ է, որ նաև տեսնում եմ Ադրբեջանի կողմից էլ դրական ազդակներ, դա էլ պետք է ասել, որովհետեւ իրենց եթերում նաև ընդգրկելը հային արդեն խոսում է նրա մասին, որ իրանց համար թշնամանքի այս աստիճանը նվազում է, ինչ կարևոր է։ Բացի դրանից զուգահեռ իհարկե պետք է ասել, որ տեսեք, այդ նույն սյուժեում տարբեր հայտարարություններ են համոզված եմ արել, ուրեմն ինչպես հենց հեռուստաընկերությունը, որը պատրաստել է այդ սյուժեն, այդպես էլ ինձանից հետո ադրբեջանական ուրեմն կողմից նաև մեկնաբանություն անող կար եւ նույնիսկ չեմ ուզում անդրադառնալ իր բովանդակությանը կամ իր խոսքերի, դա կապ չունի իմ հետ։ Դա շատ կարևոր է ընդգծել։ Ես չեմ կարող պատասխանատվություն վերցնեմ սյուժեի համար, որը ես ոչ էլ տեսել էի, ես գիտեի միայն թեման, ուստի այստեղ արեք բաժանենք, հա, սյուժեն, որը իրանք են պատրաստում, որի համար իրանք են պատասխանատու եւ իմ մեկնաբանությունը, եթե նպատակ է արվում իմ մեկնաբանությունը այդ ընդհանուր համատեքստում, որ լինի, ապա հասկանալի է, որ մարդիկ կարող են տարբեր ձև հասկանան այդ իմ մեկնաբանությունը, բայց ես պատասխանատու եմ միայն իմ խոսքերի համար, չեմ կարող ամբողջ սյուժեի համար լինեմ պատասխանատու, միևնույն ժամանակ հասկանալով, որ արդյոք խնդիրը նրանում է իմ այդտեղ կար իմ հատվածը, թե ոչ։ Խոսքին կարող էին իրանք որևէ մեկին մեկնաբանությունը, չգիտեմ, վարչապետի այդքան մեկնաբանող կա Հայաստանում, նույն իմ
որևէ մեկնաբանությունը վերցնել, թարգմանել եւ տեղակայել այդտեղ։ Հա, որևէ խնդիր չէր լինի, բայց այսպիսի կապ, այսպիսի ուղիղ համագործակցություն լրատվական առումով նկատի ունեմ ինչպես լրագրող եւ ինչպես գնահատական տվող հաստատելը նաև խոսում է ինչ որ առաջընթացի մասին։ Այս փուլում այսքանը սահմանափակվեմ այսքանով, իմ նպատակն էր ձեզ հաշվետու լինելը, որովհետև ես շատ եմ հարգում ձեզ, շատ եմ հարգում մեր հանրությանը եւ համոզված եմ, որ պետք է սրա մասին տեղյակ լինեիք եւ որևէ դեպքում հանրությունը չպետք է իմանար խոսքին այսպիսի իմ գնահատականը միամիտ ինչ որ մեկը նույնիսկ մեկ անձնավորություն, հիմա բոլորը չեն տեսնի սա, բայց եթե ապագայում պետք կլինի, կստուգեն նաև եւ կտեսնեն, այլ հենց իմ ալիքից, իմ կողմից պետք է լիներ պարզաբանված այս հարցը, որ ուրեմն մեր համագործակցությունը եւ մեր հարաբերությունները ձեր հետ ուրեմն այնպիսի մթնոլորտում շարունակվեն, ինչպիսի հիմա ձևավորվել են, որովհետև եւս մեկ անգամ ձեր այսպիսի ջերմ եւ այսպիսի մեծ վստահությունը իմ հանդեպ եւ ջերմ վերաբերմունքը ես շատ բարձր եմ գնահատում եւ ասեմ ձեզ, որ դրա շնորհիվ մենք շատ բաների ենք հասնելու եւ նաեւ նույն այս ուղղությունով ես իհարկե պատրաստ եմ ձեր մեկնաբանությունները լսեմ, որովհետև այն խաղաղության հատվածում, որի մասին ես խոսեցի, ես նաև ընդգծել եմ, եւ սա չմոռանաք նոր առաջ քայլերն են։ Ես նաև այնտեղ ընդգծել եմ կարևորությունը բոլոր խոչընդոտները, որը կան հայ-ադրբեջանական հարցերում լուծել։ Իսկ դրա մեղմ եմ գնահատական տվել առաջի հարցազրույցի համար, կարծում եմ դա շատ ճիշտ է, եւ դա ակնհայտորեն ներառում են մեր գերիների, մեր եղբայրների Բաքվում պահվող մեր եղբայրների ճակատագիրը ակնհայտորեն, հա Ադրբեջանը կարա դեմ լինի, եթե իրանց գերի ենք կոչում եւ այլն, հարցը դրանում չէ, մեզ իրանց ճակատագիրը ոչ միայն շատ է մտահոգում, այլ մեր համար դա կենսական նշանակություն ունի։ Եվ ես հուսով եմ նաև, որ այս իմ քայլերով եւ այդ մեղմ առաջի գնահատականով, բայց ապագայում էլ ավելի, եթե հնարավորություն լինի, էլ ավելի ուրեմն շարունակեմ ակտիվ այդ հարցը կոնկրետ օրակարգ դնել, որովհետև այդ հարցը երբեք իմ անձնական օրակարգից դուրս չի գալի, մինչև այդ հարցը չլինի լուծված։ Եվ հիմա կարծում եմ ձեր համար նաև պարզ է իմ նպատակներից մեկը, երբ ես այս ուղղությամբ պատկերացնում եմ, որ շարժվում եմ։ Առհասարակ պետք է ասեմ, որ սա շատ ավելի ծանր գործ է, որից օգուտը շատ ավելի քիչ է, քան խոսքին, երբ հայկական ԶԼՄ-ին ես հարցազրույց տալի, երբ ուրեմն դիտորդները հայեր են, շատերի ձեր մեկնաբանությունները, ոչ թե շատերի, կարելի ասել բոլորի, հազվադեպ եմ տեսնում որևէ բացասական բան անկեղծ ասած իմ հանդեպ, կարելի ասել բոլորի 99 եւ 9% դեպքում շատ ջերմ եւ այսպիսի բարձր գնահատականներ են, որ խոսքին այդ մթնոլորտում ինձ հարցազրույց տալը իմ համար շատ հաճելի է եւ շատ հարմար եւ մեր հանրությունն է էլի իմ հետ ավելի լավ ծանոթանում, նույն այդ պարագայում Ադրբեջանի ուղղությունով անհասկանալի են, հա, կոնկրետ պատճառները կամ նպատակները, իմ համար էլ է դա հասկանալի, բայց եւս մեկ անգամ, եթե սրանով կարող եմ նպաստել խաղաղության օրակարգին, եթե սրանով կարող եմ նպաստել ուրեմն այն փաստին, որ առաջ շարժվենք այդ ուղղությունով, խաղաղության նկատի ունեմ, մեր եղբայրների ճակատագիրը սրանով որոշվի, ազատ արձակվեն, ուրիշ հարցեր լուծվի առհասարակ եւ կարողանանք առաջընթաց ունենալ հայկական պետության շահերի ուղղությունով,
Ուստի դա ունի իմաստ եւ ունի նպատակ։ Այդ էր ինչ ուզում էի ձեր հետ կիսվել, համարում եմ, որ սա շատ կարևոր է եւ ես շարունակելու եմ այսպիսի ձևաչափով, երբ դրա անհրաժեշտությունը լինի, հաշվետու լինեմ ձեզ։ Հավատում եմ, որ դա իմ աշխատանքի կարևոր մաս է եւ մեր միասնական մեծ գործերի ապագայում այս հաշվետվությունը գիտեմ, որ դուք էլ բարձր կգնահատեք։ Շնորհակալ եմ ուշադրության համար, կհանդիպենք, ցտեսություն։